Յոսովն իր բանտարկությունից հետո վերադառնում է Հայաստանը նваճելու իր մտքին եւ Հայաստանի ողարկում Միrzоաբար ներից բշիրին։ Բշիրը կարծելով, որ հայոց արքա Աշոտ Երկաթը սկսել է գործել գտնվելով Սեվանա կղզուի հામրոցում, շտապում է օկտվել այդ սկալից, բայց չկարողանալով ջրային արգելքները հաղթահարել, ամբողջ զարույթը ժողովրդից է անում, կոտորելով անզեն ու անմեղ մարդկանց։ Աշոտ Երկաթը այդպես էլ կղզուց դուրս չի գալիս, բայց ապա ողարկում Իր հրամանատարներից Գևորգին։ Գևորգը մի քանի հոկով ապհասնելուն պես իր անձնական քաջության շնորհիվ հրաշներ է գործում։ Նա կայծակնահար գրոհում է բշերի մարտկաց վրա եւ հաղթանակներ տոնում։ Այդպես մի անգամ 20 հոկով հանդիպում է բշերի 1000 հոկանոց կնդին եւ այնպիսի արագ եւ ուժեղ հարցակում է գործում, որ թշնամին անկարք փախուստի է դիմում, թողնելով բազում սպանվածներ։ Գրում է պատմիչը։ կատաղած բշիրը փակում է Սեվանա կղզու բոլոր ծամակային ճանապարհները, որոնցով կարող էր արքան ծորանդակներ ուղարկել։ Աշոտ Երկաթի համար խնդիր էր ոչ միայն բշիրի մեծաթիվ բանակը, այլ նաև հայկական զորակազմը, որը հիմնականում կազմված էր նետաձիկներից։ Հայը արքան հայտնի էր Իրան ծովոր որոշումներ կայացնել ունակությամբ։ Եվ կղզում գտնվող 11 ձկնորսական նավերով Որոշում է ապուարգել 70 իր ամենաընտիր աղերնավորներին։ Ըստ պատմիչների պատմելու այդ աղերնավորները նույնիսկ չէին վրիպում մազից։ Լավ կողարկելով իրենց զենքերը հայրատպاورություն են ստեղծում, թե գալիս են հանձնելու։ Ընդ որում արքան նույնպես գտնվում են աւերից մեկում։ Բայց ապ հասնելուն պես հայրը սկսում են նետահարել թշնամուն։ Որոնք հավաքվել էին տեսնելու թե ինչպես է ձերբակալվում հայոց արքան։ Հայ աղերգնավորները հարվածիտակ են առնում աշնամու ամենախիթ հատվածը կենտրոնը։ Եվ զորքը բաժանելով երկու մասի, տեղ են ազատում փոքրականակ ցանրազեն հետևակի ապիշնելու համար։ Հայրը հիմնականում նշանային բռնում աշնամու աչկերին։ Եվ ինչպես պատմիչն է նշում, դրանից շատերը մնացի միականի, իսկ շատերն էլ խորխոց էր ստացա։ Ճշնամին չկարողանալով դիմադրել ծովի տեղացող մահաբեր տարափին, խոճա պար փողջուն։ Պաշինայները չի կարողանում խոճապահար իր զորքից մարտակարգ ձևավորել իսկ հաղթանակը իր ավարտին է հասցնում ապա ասած ծանրազան հետևակարգ